Ժողովուրդ ջան, նայեք, էսի մեր տիկին քաղաքապետի ղրկած իրերի արարքն է, որ մարդիկ գալիս են, ես ասում եմ, ես զինվորի հայր եմ։ Մի տարեք, մի իմ էրածը գողացեք տարեք, որ զինվորի հաց է։ Ես անում զինվորի հաց եմ ուղարկում։ Մարդիկ գալիս են չոբանաբանի գցում են, իմ գլխին, էրած ամեն ինչը տանում են։ Ջարդելով չոբանի պես։ Տանում են, ինչ անեն, իրանց տները լսեն, դե ավենանի կգան տանեն, որ կլուբնիկը պեսոկն էլ մտնեմ առնեմ, որ տանեմ իրան կնիկ մուտի։ Ինչ հիմար ասես բան անեմ։ Չեն կարի մարդկանց հացը գողանան տանեն։ Ես որպես զինվորի հայր, իմ երեխես հենց իմ առաջի լինիա ծառայում է, բայց պետք չի, հասկանում եմ, որ փողոցային առևտուրը իրանք իրանցով դրել են, որ չի կարելի։ Իրանց մամաներն ու պապաները չեն դրել։ Փողոցի բորձուղները, որ մարդկանց թույլ տան կամ չտան, որ դնեն։ Թողեցային պոստերը պահեն, ոչ թե գային բորձուղները պահեն, որ առևտուր չանեն, գողանան մարդկանցից տանեն։ Գողանում են, հնեցել նուրբ, նուրբ կլումնիկի լագաները գողանում, լցում են Ֆորդը, որ հանկարծ այդ կլումնիկի իրար չգա, խաչ չլինի, որ Ավինանի կնիկն ու Նիկոլի կնիկն ուտի։ Դե մեր նման խեղճ ու կրակ մարդկանցից է գալի տանում, արա։ Պարոն Ավինյան, որ մարդկանց սենց հանում ես, ղրկում ես փողոցներից մարդկանց բորձուղների մար, էս ճամփեկի ամբողջ քաղաքի մար դու ինչ ունես արած, вообще։ Ինչ որ մի բան ունես արած։ Ինչ որ մի բան ունես դրած, որ դու հանում ես մարդկանց, գալիս ես ղրկում ես 40 հոգով ջոկատ ես ղրկում։ Բա մի հատ ես ջոկատ ղրկեիր ընդ պոստեր, էլի։ Նա ջոկատ ղրկեի պոստեր, էլի, բա տենային, որ Ավինյանը դուխով տղեկ ա ղրկել, հա, հասկացան, քո ախպերը գնացել ա, հարգում եմ քո ախպոր, իրա ցավը տանեմ։ Բա դու, որպես քաղաքապետ, որ հանում ես մարդկանց ղրկում, գոնե ախպորդ անուն պատիվը պահ, էլի։ Ամոթ ա, էլի, ամոթ։ Հանել ես մարդկանց, ղրկել ես 40 հոգի մետի, էդի նշանակում է երկու ջոկատ, էդի կպահեն 8-9 պոստ։ Ամոթ ա, մի արա, էլի, ամոթ ա։ Այդ ջոկատը, թե ջգիտ տղեկին որ ղրկում են ջգիտներին, մեկը մեկից հաստավից սենց ջգյալով տղեկ են սա։ Բա ղրկեի պոստեր, էլի, մի հատ գային սմենափոխ լինեն, էլի, տղեկի։ Ոչ թե գային սմենափոխով մինչև 12-ը կայնեն բանի բորդուներին, որ հանկարծ մի հատ կին իրա հայաթից մի դաստակ կանաչի բերե, կողնում տանում են հայաթը, բա հայաթի ցավկած կանաչին փայ փայ են ելնում։ Ամոթ, արա, ամոթ, ամոթ։ Դեմքից ժպիտով ուղղակի ծիծաղում եմ քո վրեն, քո արածից վրեն, արա։ Բորդուները ոչ դու ես սարքել, ոչ քո հերն ա սարքել, ոչ իմ հերը։ Մի արա, ամոթ ա, էդի մարդիկ ելնում են ստե, այստեղով 2 կոպեկ փող են առնում, տանում են, տուն են պահում, արա, ամոթ ա, արա։ Մի քիչ մարդ նամուս թասիբ կունենա։ Կուզես սպեց ղրկաբրես, կուզես ում ուզեմ ես ղրկաբրես, տար փագի։ Ես սխալ բառ չեմ ասեմ։ Լուբոյ հայրենասեր մարդ, լուբոյ հասկացող մարդ, իմ ասածս, որ լսի, իրա մեջ վիվը տանի, որ իմ ասածը սխալ չի, հաստատ ինձ սխալ չի ընդունելու։ Լուբոյ օրենքի մարդ իմ ասածներից վրով, ինձ չի տանի փագի, որովհետև ճիշտ արտահայտություններ եմ անում ես։ Ճիշտ զգուշացումներ եմ անում։ Արա, այ անինքնասերներ, դուք այսօր ինքան ձեր ինքնասիրությունը կորցրել եք, որ այսօր այդ մեկ զոհված զինվորի մոր դեմից ապրանք եք գողանում։ Տանամ ձեր տները փայ-փայ եք ելնում, ուտում եք, արա։ Դուք այդքան անինքնասեր եք։ Ձեր Ավինյանն ու բանը, այդ ինչ ա, այդ Նիկոլն ա ղրկե, որ տենց անեք։ Մարդ եթե ինքնասիրություն ունենա, իրա խոսքը չի ընդունի, եթե ինքնասիրություն ունենա։ Դուք չունեք ինքնասիրություն։ Այն մարդու, որ ազգ ա ծախում, զինվոր ա ծախում, հող ա ծախում, դուք ինքնասիրություն չունեք։ Գալիս եք այն մարդուց եք գոհանում, որ այդ մարդու երեխեն հենց մի առաջի պոստ կանգնած պոստ ա պահում, ցեխի ու տլի մեջ։ Եթե դուք ինքնասիրություն եք, ձեր պաշտոնը գցեք, դուրս եկեք, որովհետև դուք էլ եք հայ ազգի մարդ, հայ հորնմոր երեխա։ Մի պահեք ձեզի, ձեզ մի նայեք կյանքում փողին։ Նայեք ձեր ինքնասիրությանը, արա։ Ամոթ ա։ Գալիս եք թուրքի պես, թուրքի դաժանաբար։ Մտնում եք ջախտեմ, փշրեմ, ինչ կա հավքեմ, լցեմ ավտոն, մի հատ էլ զգուշությամբ լցեմ ավտոն, որ տանեք ձեր տները, արա։ Չեք ամաչում, արա։ Այդ ձեր նման տղեկը պիտի լինեն պոստում, որ պոստում կանգնած են լավ տղեկը, ձեր հետ այն կարգի վերաբերվեն, որ ամբողջ օրը, ամբողջ օրը ձեզ օրը արև չտան, արա, ձեր պավասկի մար, որտեղ դուք չեք կարա ձեր ապրած կյանքով, իմ մեկ կյանքով դուք չեք կարա լավ մարդ, լավ տղա լինեք, արա։ Ձեր հերերը կարող է լավ տղա են ելել, բայց դուք չեք կարա լավ տղա լինեք, լավ մարդ լինեք։ Ձեր պավասկով նայում եք 2 կոպեկ փող ավել առնեք, հետակ ձեր ընտանիքի հետ կայֆաբատ անեք, բայց հետո չեք մտածում, որ ձեր տիկին Ավինյանն ու ձեր տիկին Նիկոլը եկուց ինչ անելու ձեր գլխին, արդեն արել ա ու անում ա։ Գոնե դրան նայեք, արա, ամոթ, արա։ Զոհված տղու մոր դեմից ապրանքը գողնում տանում եք, արա։ Ամոթ, ամոթ։ Պրասպեկտ կայնող Կարինեի ապրանքը տանում եք, իրա տղեն զոհվել ա ձեր համար։ Սաղի սմար, արա, ամոթ, արա։ Ամոթ ա, ամոթ։ Ուղղակի ամոթ ա ձեզի, դուք եթե ինքնասիրություն ունեք, սրբություն ունեք, ես իմ ասածները լուրջ ընդունեք ու հասկացեք, արա։ Չի կարելի, ամոթ ա։ Մենք էլի ոտի ենք, կարում ենք մի բան անենք, բայց այդ կնոջից խեք եմ տանում, ամոթ ա։ Մի արեք։